Հոստովանիմ առաջի Աստուծոյ սրտով Աստված ազգին եւ առաջի ամենայն սրտով եւ առաջի ձեր հարկ եւ երբայր ամենայն մեղը զորգործյալ եմ, կանցի մեղա խորտով բանի եմ գործեզ ամենայն մեղով զորգործ են մարդիկ, մեղա, մեղա առաջ եմ ձեզ, խնդրեցեք վաստի մանսուծոս գովերմեցիք էլ Աստված զորըն եւ թողություն շնորհեսյամեն անցնած գործ անցնում եւ աժմուս եւ առաջիկեն փրկեց եւ հաստատեց ամենայն գործ բարից Եվ հանգուսես քեզ հանդիսակյանսն ամեն։ Ազատեց ձերը ձեր մարդասեն Աստված և թողեց ամենայն հարցանս ձեր, դացեց ժամանակն ապաշկայելով գործելով զբարիս, ուղեցեց ձեզ առաջակյանը ձեր շնորհքի փոխվույն, հզորն և ողորմած, և նման հար հավիտյանս ամեն։ Իշեք մեզ առաջանման Աստուծով։ Մտից առաջի սեղանո Աստուծո առաստված, որ ախառնես մանկություն չի։
Thank you.
Հալելույա, նշանեցավ արմեզ դույս երեսածքոց, և ետ ուրախություն սրտիս մերուց։ Ընդերդվածը ես այու մարգարյությունից է։ Ուրախացիր երկինք և ծնձա երկիր, որ լերները ծնձություն կանչեն և բնուրները արդարություն, քանզի Աստված, որ մեր ժողովրդին մխիթարեց իր ժողովրդի տառապաններին, բացի ուն ասած դերն ինձ թողեց Աստված ինձ մոռացավ, միթե կինըք մոռանա իր մանկանը, կամ չի գտա իր որովանի ծնումներին, եթե կինը անգամ մոռանա էլ, ես սակայն քեզ չեմ մոռանա, ասում ամենակալ Տերը։ Ահա իմ ձեռքերի ափերի մեջ գծագրեցիք ու պարիսպը, և ամեն ժամ դու իմ առաջես, դու արագորեն պիտի վերաշինես նրան ձեռքերով, որոնք հանդեցին քեզ, վավերակները քո միջից պիտի պտարվեն, բարձրացուկ ու աչքերը, նայիր շուրջդ և տես բոլորին, ահա հավաքվել և գալիս են դեպի քեզ, կենդանի եմ ես ասում եմ Տերը, նրանց բոլորին պիտի հագնես իրենց պապուճան, նրանք քո վրա պիտի կրես ինչպես հարսի զարդ, արդարև, վավերակները ամայացած և կործած երկիրը նեղացված պիտի լինեն իրենց բնակիչների համար, և քեզ քու տվողները քեզնից պիտի հեռանան։ Քո որդիները, որոնց դու կորցրիր, քո ականջներին պիտի ասեն, այս տեղը նեղը մեզ համար, ընդարձակիր, որ բնակվենք, և քո մտքում պիտի ասես, ով ինձ համար ծնեց սրանց, չէ որ ես անձավակ և այրի էի, պանդուղտ և արգելափակված, ով սրանց ծնեց ինձ համար, չէ որ ես միայնակ եմ մնացել, ուր էին սրանք։ Այսպես է ասում Տեր Աստված, ահա իմ ձեռքը պիտի բարձրացնեմ ազգերի վրա, և իմ դրոշը կանգնեցնեմ կղզիներում, և քո որդիներին իրենց գիրկն առած, և քո դուստրերին իրենց ուսերին դրած պիտի բերեն, թագավորները քո խնամակալներն են դառնալու, իսկ նրանց կանայք քո ծծմայրերը, եկիրեսին քեզ են երկրպագելու և իզելու քո ոգերի փոշին, պիտի գիտակցես, որ ես եմ Տերը, և ինձ ապավիղները չպիտի ամաչեն։ Պողոս Առաքյալի կողմից գաղատացնեն ուղված թղթից է ընթերցվածս, սակայն քավ լիցի, որ ես պարծենամ այլ բանով, քան միայն մեր Տեր Հիսուս Քրիստոսի խաչով, որով աշխարը խաչված ինձ համար, ես էլ աշխարի համար, որտև Հիսուս Քրիստոսով ոչ թրպատություն է մի բան, ոչ էլ անթրպատությունը, այլ նոր արարած լինելը, և թող խաղաղության և ողորմություն լինի բոլոր նրանց վրա, որ ապրում են այս կանոնի համաձայն, ինչպես նաև Աստծո Իսրայելի վրա, որտև թող ոչ ոք ինձ նեղություն չտա, որտև ես իմ մարմնի մեջ եմ կրում Քրիստոսի չարչանքները, եղբայրներ, մեր Տեր Հիսուսի Քրիստոսի շնորը թող ձեզ հոգու հետ լինի, ամեն։ Հալելույա, հալելույա, նշանացավ Տեր արմեզ դու սրեցավ քոց, և ետ ուրախություն սրտից մերոց։ Oh.
ասուրցոս նանապատիր, նույնպես բարձրանար պատներ որքո մարդո, սի ամենայն որ հավատային անգացիս կյանսնավի տենակաս, սի այնպես իրած աստված աշխար, մինչև զողթի ու միածի ետ, սի ամենայն որ հավատային Thank you.
Yeah.
Oh.
Oh.
եւ ամենայն սրբոց, երեսի շատակ ես որ պատարակ սաղաչը։ Thank you.
Thank you.
սեպտեմբերի 22-ից իր աշխատանքը վերսկսի մեր եկեղեցու գործող Կիրակոբյան դրոցը 8-ից 12 տարեկան երեխաներին։ Բոլոր ցանկացողները կարող են նախորդ հերթագրվել Աննոտ եւ օրհով եւ օգուն սրբով ամեն։ Խաչ քո երիցի մեզ ապավեն Թե Իսուս Քրիստոս։ Խաչ ընկենարար, որ եղել մեզ հրդություն։ Ձերի ավանդատյաններ, այսպես կարող ենք շարականակիր մեր հայրապետների և վարդապետների խոսքերը կրկնել, որոնք վերաբերում են հնդկական Սուրբ Խաչի, որովհետև այսօր հայաստանյան արաքելական Սուրբ Եկեղեցի տոնում է Խաչի տոներից ամենակարևորը, 4-րդ տոնը Խաչ վերացի տոնը, և նաև որը մեր եկեղեցու 5 տաղավար տոներից 5-րդ տոնն է, Խաչ վերացի տոն, Խաչի վերադարձի տոն։ Ձեր ավանդացյալներ, այս տոնի ատուկը գալիս է դեռ 4-րդ դարից, երբ Կոստանդիանոս կայսրորով, երբ որ քրիստոնեությունը արդեն որպես ուրիադրելի կրոն էր ռոմեական կայսրության մեջ, իր մայրը հեղինե Թագուհին որոշում է գնալ Երուսաղեմ և գտնել փրկական Սուրբ Խաչը, երբ որ այս լույսը հայտնում է իր որդու կայսրի, Կոստանդիանոս կայսրը մեծ ուրախություն է ապրում և զորք է տրամադրում, որպեսզի իր մայրիկին ուղեկցեն Երուսաղեմ և օգնեն գտնելու փրկական Սուրբ Խաչը։ Սակայն գալով Երուսաղեմ հիասթափություն են ապրում, քանի որ տեսնում են, որ այն վայրում, Գողոթայում, որտեղ որ խաչվել է Տեր Հիսուս Քրիստոս, վերածվել է աղբակույտի, և երբ որ մաղթում են, որպեսզի խաչերը գտնեն, գտնում են 3 խաչերը, Քրիստոսի խաչը և 2 ավազակների խաչերը, որոնք խաչվեցին Քրիստոսի կողքը։ Սակայն այն դրությունը, որ գրվել էր Պիլատոսի կողմից, դափակված է լինում, և երկրորդ հիասթափություն են ապրում, որովհետև չեն կարողանում որոշել, թե որն է հրճական խաչը։ Եվ այդ պահին հրաշք է կատարվում, երբ որ մահամեծ մի պատանի դիպչում է խաչին և կենթանանում է, և հրաշքը կրկնվում է, երբ որ անբժշկների իմաստությամբ մի կին նույնպես դիպչում է, և այդտեղ նույնպես հրաշք է տեղի ունենում և բժշկվում է, և այս հրաշքները վկայում են Քրիստոսի խաչը, և այստեղ մեծ ուրախություն է ապրում հեղինի Թագուհին, և վերցնելով հրճական խաչը տանում է առաջին հերթին Կոստանդնուպոլիս, որտեղ մեծ ընդունելություն է գտնում հրճական խաչը, մի որոշ ժամանակ մնալով Կոստանդնուպոլսում և այնտեղի հավատացյալներին ավելի ամրապնդելով իրենց հավատքի մեջ, որոշում են, որ տիրոջ խաչը պետք է իր տեղը գտնի Սուրբ Երուսաղեմում, և վերադարձնելով խաչը հարության տաճար ներկառուցում Գողոթայի վրա, և այնտեղ զետեղում և պահում է տիրոջ խաչը։ Այսպես անցնում է դարեր, և արդեն 7-րդ դարում, և որ մարսից կայսրությունն էր ուժեղանում, և այդտեղ կայսր էր այդ ժամանակ Խոսրովը, որը որոշում է, որպեսզի Երևանի ռոմեական կայսրությունը, և երբ որ գալիս է, գերում է Ռոմը, ռոմեական կայսրությունը, այնուհետև նաև գրավում է Երուսաղեմը, և անարգանք քրիստոնեությանը երևարում է նաև հրճական Սուրբ Խաչը, և վերցնելով խաչը իր հետ տանում է Պարսկաստան։ Այնտեղ, սակայն, քիչ է մնում հրճական խաչը, որովհետև և քրիստոնյաները, և ռոմեական կայսրությունը գտնվող բոլորը ցանկանում էին առաջին հերթին վերադարձնել տիրոջ խաչը, և միավորվելով Հերակլ կայսրի շուրջ գնում են դեպի Պարսկաստան, և ասեմ, որ այդ զորքին է միանում նաև հայկական մի գում մեր իշխանի գլխավորությամբ, և նրանք գնալով կարողանում են ետ վերադարձնել հրճական խաչը, և
խաչը մեծ թափորով մեկում են, որպեսի տեղադրեն Երուսաղեմ։ Եվ այս անգամ, սիրելի հավատացյալներ, մեր Սուրբ Հողը, մեր հայրենիքը կրկին անգամ օրհնություն է ստանում, որովհետև խաչի վերադարձի ճանապարհը անցնում է Հայաստան աշխարհով։ Եվ երկրորդ անգամ Քրիստոսի իջնելուց հետո, երբ որ հաստատվեց է Միածինը, հռչակական խաչն է դիպում մեր հողին։ Եվ կրկին անգամ օրհնություն է ստանում մեր Հայաստան աշխարհը, որովհետև պատմում են պատմիչները, որ ամեն տեղ, երբ որ խաչը դիպում էր մեր հողին, այնտեղ վճիտ աղբյուր էր գալիս և այսօրվա խորհրդանիշ ռեհան էր ուսում։ Եվ այսպիսով օրհնություն ստանալով նաև մեր Հայաստան աշխարհը խաչը գնում է և իր տեղն է գտնում Երուսաղեմում հարության տաճարը։ Սա, սիրելի հավատացյալներ, խաչի վերադարձի, խաչվերացի պատմական ակնարկն է։ Այն ակնարկը, որի հիմքում ընկած է հռչակական խաչի մեծամեծ խորհուրդը, որովհետև պատմական ակնարկի ծանկում նաև կա հոգևոր խորհուրդ։ Ինչի համար ուզեցին հավատացյալները, որպեսզի այդ խաչը վերադառնա, ինչի համար ենք մենք ապավինում Սուրբ խաչին, ինչի համար են մեր եկեղեցիների գմբետները մշտապես զարդարում Սուրբ խաչը, ինչի համար են մեզ վրա մենք քրիստոնյաներս կրում որպես քրիստոնեության խորհրդանիշ Սուրբ խաչը, որովհետև ինչպես Քարոզի սկզբում ասացի, խաչը ամենքիս համար ապավեն է, խաչը ամենքիս համար հրկության խորհրդանիշն է առաջինը, որովհետև մինչև Քրիստոսի գալուստը, մինչև Քրիստոսի խաչերությունը, այդ նույն խաչը համարվում է մահվան գործիք։ Այդ նույն խաչի վրա էին գամում այն մարդկանց, ովքեր մահապատճի էին ենթարկված, սակայն Քրիստոսից հետո այդ խաչը վերածվեց հրկության գործիքի, որովհետև Քրիստոս խաչը ընտրեց իր մահվան համար, և Քրիստոս ուզեց, որ խաչի միջոցով մարդկությունը գտնի հրկություն, և ինքն է իր Սուրբ Այրունը թափեց այդ խաչի վրա, որով էլ այդ խաչը սրբագործվեց և միացվեց Քրիստոսի հետ։ Եվ երբ որ մենք պահում ենք խաչը, ապավինում ենք ոչ թե մետաղին և նյութին, այլ ապավինում ենք Տեր Հիսուս Քրիստոսին, որովհետև խաչի միջոցով մենք ապավինում և հավատում ենք խաչյալին, հարության խաչյալին, որը եկավ, իր առաքելությունը կատարվեց, դամբեց խաչի վրա և խաչի միջոցով է բերեց մեզ ամենքիս կրկություն։ Այս է պատճառը, որ խաչը մեզ համար Սուրբ է, խաչը մեզ համար խորհրդանշում է Քրիստոս, խաչը մեզ համար նույնացնում է Քրիստոսի հետ, և երբ որ մենք կանգնում ենք խաչի առաջ, ամենքս էլ հավատացած ենք, որ մենք կանգնում ենք Քրիստոսի առաջ։ Երբ որ մենք աղոթում ենք խաչի դիմաց, մենք աղոթում ենք Քրիստոսի դիմաց, որովհետև Քրիստոս և խաչ խաչությունից հետո միավորվեցին և մեզ ամենքիս հրկություն բերեցին։ Եկեք ուրեմն այս եղեցիկ տոնը, որ տարեր շարունակ մեր ազգի մեջ եղել է սիրվածն, որովհետև դեռ նոր քրիստոնեական շրջանում այս տոնը մեջ շուկում են տոնել մեր հայրենիքում։ Այս տոնը եղել է ուրախության տոն, որովհետև ամենքը հավաքվելով եկեղեցներում և աղոթել են, և եկեղեցուց դուրս արդեն տոնախմբություններ են կազմակերպել, ամենքի բակում, եկեղեցու բակում հավաքվել են, և խաչի տոնն են տոնել, որովհետև մեծ հավատ, հույս և վստահություն են ունեցել, որ խաչի միջոցով ամենքից եղավ հրկություն։ Այսօր խաչի տոն է, այսօր հրկության տոն է, և այդ հրկության տոնը եկեք այսօր առիթ դարձնենք, որպեսի ապավինելով խաչին, վստահելով խաչին, ապավինենք և մեր հույսը և հավատքը տածենք դեպի Քրիստոս, դեպի խաչյալ և հարության Քրիստոս, որովհետև երբ որ Տերը խաչվեց, չմնաց խաչի վրա, այլ հարություն առավ, այդ է վկայում մեր հայկական խաչը, որը առանց Քրիստոս է, որովհետև ինքը արդեն Քրիստոս է, որովհետև Տերը այդ խաչի վրա այդ հարություն առավ և միավորեց մեզ այնտեղ, որտեղից որ եկել են, այդ ճանապարհը ցույց տվեց խաչի միջոցով։ Ամենքս աղոթ բարձրացնենք Աստծուն, ամենքս աղոթ բարձրացնենք և ապավինենք խաչի զորությանը։
Մարտիրոսյանը եւ խնդրենք, որպեսզի խաչը մեր ամբողջ կյանքի ընթացքում որպես փարոս ուղեկից լինի եւ ուղեկցի մեզ դեպի լույսի ճանապարհներով։ Շնորհ, սեր եւ խաղաղություն Եղիցին ձեզ, Ընտամենեսյանս, ամեն։ Thank you.
սրբությամբ, որի չալետնից պաշտի միջի մերում, սայկյան, հույս հարություն, հարություն և թողություն մեղաց, սաղմոս ասացեք, դյարնաստուծո մերում, սաղմոս ասացեք, ետնավոր թագավորիս մերում անմահին, որ նստի կարս կերով էական։ Ասացեք մեր Եվ ոտեղ ոպում սեպքոր, եվ դարձյատ ամզենց, որ ուտեղ
դուք եք ձեզ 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 բարիս, եթե ձեզ բարի մոծ եմ, հարս հանեցրան կյանցը ամունեն, ոգեր որ մեկեր բավ են, ում են, պատրաստ է հանկացանը, որոն ուրոսը։ Thank you.
ձեռքերը ժողովուրդ ստոյ ողջյա ժառանգությունը ստողե բարձացուց սոցայսը մտեւ միջև բարիքյանս։ Oh.
հավատին եմ էրան։ Այս է ացմ ուրեկնից իչալ է, զիվոր ուտից է ուգիս մանև իմ էրանիցի։ Ես եմ ացմ կենտանի ուրեկնից իչալ, եթե որ ուտից է աց է այս մանև եծ է ավիտյալ։ Եվ ացմ Հարկես մեր աստված մեր, Սուրբ Խաչիվս աղաչեր Սուրբ, լսով ապրկես է մեզի մեր աչեր կեցուս սեր շնորի ողորմության յուրով, ամենակալտներ աստված մեր կեցո է ողորմյան։ Տեր ողորմյա, տեր ողորմյա, տեր ողորմյա, պահպանիչ եմ ույս հավատացելոց Քրիստոս աստված մեր, պահյա, պահպանյա և ողորմյա, դաս կսայոց է գեղեցիս Հայաստանյայց և հավատավոր ժողուրդսքով, ընտովանյավ Սուրբ և պատվական Խաչիվդ Քովի Խաղաղության, փրկյա ազատիա երևելի և հանրամույթ թշնամուին, արժանավորիա գողության պարավորելս քեզ ընդոր և ընձգող հույն, այժմ և մինչ և ավիդյանս ավիդենից, ամեն։ Հայտարության կարդորը ընտացվեց են ձերսում, եդիվեցում, բայջի կարդորը մի, ուրեանդորը մի։